Միացյալ Նահանգների նախագահ Ալիևին կոչ է արել այս տարի ավարտին հասցնել Հայաստանի հետ խաղաղության պայմանագիրը, որևէ պայմանագիր պատերազմի խոչընդոտ չէ, Հայաստանի ազգային ժողովի խոսնակն է ասել։ Ռիսկով ասել, որ շտապում են։ Եվ եթե կան ռիսկեր, ապա ինչ։ Տապալենք գործընթացը, չանենք։ Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանազատման կանոնակարգը Հայաստանի ազգային ժողովի լիագումար նիստերի օրակարգում է, թեժ քննարկումներ են սպասվում այս եւ մյուս նորությունների մասին մանրամասն առաջիկա րոպեներին։ Միացյալ Նահանգների նախագահ Ալիևին նամակ է հասցեագրել հորդորելով ավարտին հասցնել Հայաստանի հետ խաղաղության պայմանագիրն այս տարվա ընթացքում։ Միացյալ Նահանգների նախագահն ուրախ է տեսնել Ադրբեջանի եւ Հայաստանի միջև կայուն առաջընթացը խաղաղության պայմանագրի ուղղությամբ Վաշինգտոնը հաստատակամ մե աջակցելու երկու երկրների միջև տևական ու արժանապատիվ խաղաղությանը, որը վերջապես վերջակետ կդնի դարավոր հակամարտությանը, ասել է Ջո Բայդենը Ադրբեջանի նախագահին ուղարկած նամակում։ Ստամբուլում կայացել է խաղաղության եւ միջպետական հարաբերությունների հաստատման համաձայնագրի շուրջ Ադրբեջան-Հայաստան բանակցությունների հերթական փուլը Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանի եւ Ադրբեջանի արտգործնախարար Ջեյրուն Բայրամովի մասնակցությամբ։ Հանդիպմանը Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարները պայմանավորվել են շարունակել ջանքերը խաղաղության պայմանագրի վերջնականացման եւ սեղմ ժամկետներում կնքման ուղղությամբ, ասվում է Հայաստանի արտգործնախարարության տարածած հաղորդակցության մեջ։ Պաշտոնական Երևանը վերջին շրջան Կանիցս պատրաստակամություն է հայտնել ստորագրել խաղաղության պայմանագիրը արդեն համաձայնեցված հոդվածներով, Բաքուն սակայն դեմ է արտահայտվում։ Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանը Ստամբուլում էր մասնակցելու 3+3 տարածաշրջանային խորհրդակցությունների հարթակի 3-րդ հանդիպմանը։ Այս հանդիպումներին մասնակցում են Հայաստանի, Ադրբեջանի, Իրանի, Ռուսաստանի եւ Թուրքիայի արտգործնախարարները, Վրաստանը հերթական անգամ հրաժարվել է նիստից։ Հոկտեմբերի 18-ին Ստամբուլում Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիպ Էրդողանն էլ ընդունել է հարթակին մասնակցող Հայաստանի, Ռուսաստանի, Ադրբեջանի եւ Իրանի արտաքին գործերի նախարարներին։ 2025-ի փետրվարին լրանում է Հայաստանում Եվրամիության քաղաքացիական դիտորդական առաքելության տեղակայման երկամյա ժամկետը, այժմ քննարկվում են Եվրամիության առաքելության հետագա գործողությունները։ Նոյեմբերին հավանաբար արդեն կհստակեցվեն Հայաստանում Եվրամիության դիտորդական քաղաքացիական առաքելության հետագա քայլերը, հաստատում է Հայաստանում Եվրամիության առաքելության ղեկավարի ժամանակավոր պաշտոնակատար Մարեկ Կուբերսկին։ Մեր հետո ինչ անելու հարցի քննարկումը կա, բավական ինտենսիվ է, սեպտեմբերին փաստահավաք առաքելություն եկել Բրյուսելից այստեղ Հայաստան, մեր գործընկերները եկան, որ խոսեն Հայաստանի իշխանությունների հետ, քաղաքացիական հետ, կազմակերպության հետ Հայաստանի։ Ես այսօր մի բան կարող եմ ասել ստիս, որ նման ուժեղ աջակցություն զգալով եւ Հայաստանի իշխանությունների եւ Հայաստանի բնակչության կողմից, ես կարծում եմ, որ մեր հանդամպետությունները Եվրամիության բավական լրջորեն տասնյակ մեր առաքելությունը երկարաձգելու մասին եւ որոշումը պետք է իրաթե սորեն կայացվի նոյեմբերին, հավանաբար շատ շուտով, ես կարծում եմ, եւ եթե կայացվում է, մենք մնում ենք եւս 2 տարով։ Հայաստանում Եվրամիության դիտորդական առաքելության տեղակայման առաջարկը հենց սկզբից հնչել էր Հայաստանից, 2 տարի անց պետության դիրքորոշումը չի փոխվել, ասում է ազգային ժողովի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահ Սարգիս Խանդանյանը։ Եվրոպական միության քաղաքացիական դիտորդական առաքելության գործունեությունը շատ կարևոր է Հայաստանի Հանրապետության համար, ընդհանրապես կայունության համար, հրադադարի ռեժիմի խախտման մոնիտորինգի առնչությամբ։ Նաև գիտենք, որ առաքելության տեղակայումից հետո հրադադարի ռեժիմի խախտումները կտրուկ նվազել են, ուստի տրամաբանական կլինի, որ այս առաքելություն շարունակի ծառայություն Հայաստանի Հանրապետությունում։ Հայաստանի ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը չի համարում, որ հայ-ադրբեջանական խաղաղության պայմանագրի շուրջ բանակցությունների գործընթացը փակուղում է։ Ազատություն ռադիոկանին տված հարցազրույցում նա հայտարարել է, նաև պետք է թույլ չտանք, որ այդ գործընթացը մտնի փակուղի։ Որևիցե երաշխի կամուր չի, որովհետև նույն Ռուսաստանի եւ Ուկրաինայի միջև կային ամենաբարձր երաշխիքները եւ երաշխավորը Ուկրաինայի անվտանգության հանդիսանում է Ռուսաստանի Դաշնությունը։ Եվ որևիցե խաղաղության պայմանագիր երբևիցե խոչընդոտ չի եղել պատերազմ սկսելու համար։ Այլ հարցը, թե մենք ազգային ժողովը քննարկում է Հայաստանի ու Ադրբեջանի միջև սահմանազատման հանձնաժողովների կանոնակարգը, հարցը ներկայացնում է գործընթացին ներգրաված հիմնական անձանցից փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը։ Նա ի պատասխան ասում է, որ մտավախություն չունի, որ Ադրբեջանը ճանապարհի կեսից հետ կկանգնի եւ չի վավերացնի Հայաստանի եւ Ադրբեջանի միջև փաստացի ստորագրված առաջին պետական փաստաթուղթը, սահմանազատման կանոնակարգը։
Դե եթե ստորագրվել է փաստաթուղթը պաշտոնապես, իհարկե սկսել են։ Իսկ ով ասել, որ շտապում են։ Եվ եթե կան ռիսկեր, ապա ինչ։ Տապալենք գործընթացը, չանենք։ Իսկ դուք գիտեք, որ կանոնակարգի հաստատումը ամենամեծ ռիսկի նվազման գործընթացն է։ Փաստով որ կա կանոնակարգ։ Փող վարչապետի խոսքով երկարատև բանակցված փաստաթուղթը չվավերացնելը բացատրություն չի ունենա, առավել ևս այն չէր ստորագրվի, եթե չհամաձայնեցված հատվածներ լինեին։ Բնականաբար, եթե վավերացման գործընթաց չավարտվի կողմերից մեկի կողմից կամ վերապահումներ սահմանվեն դրա հետ կապված, ծանոթությունների փոխանակում տեղի չի ունենա, պրոցեսը կընդհատվի։ Այդ իմաստով ես կարծում եմ, մենք չենք ունենա իրավական մի իրավիճակ, որ մեր վավերացնելուց հետո մերը մտնի ուժի մեջ, իսկ ադրբեջանական կողմում չունենանք վավերացված այլանման տեկ։ Ընդդիմությունը բոյկոտում է հարցը, Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանազատման կանոնակարգը բազմաթիվ խնդիրներ եւ վտանգներ է պարունակում։ Հայաստան խմբակցությունից Արմեն Ռուստամյանը ներկասում է 7 հիմնավորում, թե ինչու ըստ իրենց պետք չէ վավերացնել այդ փաստաթուղթը։ Ցույց փաստաթուղթը ստորագրվել է ուժի սպառնալիքի ներքո, ինչը հաստատում են նաև գործող իշխանությունները իրենց հայտարարություններով, որ սրա այլընտրանքը չստորագրելու պատերազմն է։ Ավելին, սա անգամ չի վերացնում նոր պատերազմի հնարավորությունը։ Այժմ այս առումով վավերացնի այսպես կոչված մի համաձայնություն, որը կայացել է փաստացի ուժի կիրառման կամ դրա սպառնալիքի ներքո։ Ընդդիմությունը սահմանազատման գործընթացում բազմաթիվ խնդիրներ է տեսնում, քարտեզներից սկսած վերջացրած հրապարակային հայտարարություններով։ Քարտեզների հարցը փոխվարչապետն իսկապես համարում է ամենաբարդ հարցերից, որովհետև մեկ հստակ քարտեզ չկա։ Սպառնալիքների հետ կապված կամ մեր քննարկումների կոնտենտի հետ կապված ավել բան քան հանդիպումների արդյունքում հրապարակվել է որպես մամլո հաղորդագրություն, ես չեմ կարող ձեզ հիմա ասել։ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվածների համար արդեն գործում է Հայաստանի քաղաքացիություն ստանալու հեշտացված կարգ, միգրացիայի և քաղաքացիության ծառայությունը փոխանցում է, որ մինչև այս տարվա սեպտեմբեր ավելի քան 4000 անձ է դիմել Հայաստանի քաղաքացիություն ստանալու համար։ Նրանցից ավելի քան 2500-ին Հանրապետության նախագահի հրամանագրով քաղաքացիություն է շնորհվել։ Իդեպ անչափահասները քաղաքացիություն ստանում են ծնողների հետ անձնագրի փոխանակման միջոցով։ Արցախի քաղաքասարակության ներկայացուիչները ակցիային անցկացրել Հայաստանի արտգործնախարարության մոտ։ Ադրբեջանի ղեկավարությունը չի դադարեցնում ԵԱԿ Մինսկի խմբի Ղարաբաղյան հիմնախնդրի խաղաղ կարգավորման միջազգային մանդատ ունեցող ՄԻԱԿ կառույցի լուծարման փորձերը։ Իրապորինի նկարտումներին իրավազորություն հաղորդելու նպատակով ադրբեջանական կողմը Հայաստանից պահանջում է համատեղ դիմել ԵԱՀԿ-ին, Մինսկի խմբի եւ դրա հետ կապված կառույցների լուծարման քննարկով։ Թբիլիսիում ընտրություններից առաջ ամենաբազմամարդ ակցիան է կայացել Վրաստանն ընտրում է Եվրամիությունը խորագրով։ Հանրահավաքի կազմակերպիչներն ու մասնակիցները SBS-ի հետ զրույցում հոկտեմբերի 26-ի Վրաստանյան ընտրությունները կարևորել են նաև Հայաստանի համար։ Վրաստանը, որ համարվում էր հարավային Կովկասում ժողովրդավարության փարոսը, արդեն ստացել է Եվրամիության անդամ երկրի կարգավիճակ եւ առանց վիզայի համաձայնագիր ունի Շենգենյան գոտու երկրների հետ, այսօր կանգնած է այդ ամենը կորցնելու շեմին։ Ընդդիմությունը քաղաքասարակությունը պնդում են, որ իշխանությունների վերջերս ընդունած օտար երկրագործակալի մասին օրենքը ռուսական է, սահմանափակում է խոսքի ազատությունը երկրում, փակվելու վտանգի առաջ կանգնեցնում լրատվամիջոցներին ու հասարակական կազմակերպություններին, Արևմուտքն ու Միացյալ Նահանգները կոչ են անում չեղարկել օրենքը։ Այս ընտրությունները դիտարկվում են թեստ Վրաստանը կգնա եվրոինտեգրման ուղղությամբ, թե ռուսական ուղեծիր։ Ընտրություններից առաջ բազմամարդ բողոքի ակցիայում ելույթ են ունեցել նաև Վրաստանի էթնիկ փոքրամասնությունների ներկայացուիչները, վիրահայ երիտասարդ Գյորգի Թումասյանը բեմից հայերենով է կոչ արել հայերին, ընտրել արևմտամետ ուժերին, նշելով, որ այս ընտրությունները կորոշեն նաև Հայաստանի ապագան, որն այսօր դեպի Եվրոպա է փորձում շարժվել։ Սիրելի Վրաստանի հայ քաղաքացիներ, տվեք ձեր ձայնը Վրաստանի նախագահի վրացական քարտիան ստորագրած արևմտամետ ընդդիմադիրների եւ բացեք Վրաստանի եւ Հայաստանի եվրոպական ճանապարհը դեպի Եվրոմիություն։ Չեն հերթան վիզեին մեպ գամարջու։ Վրացական ջազի վարդեմքերից երգչուհին Նինո Քաթամաձեն մեզ հետ զրույցում ասաց, որ մի քանի օրից Վրաստանը կվերադառնա եվրոինտեգրման ճանապարհ եւ Հայաստանի հետ միասին կգնա Եվրոպա։ Այսօր մենք համատեղ պայքարի դաշտում ենք, պետք է հաղթենք և պահպանենք մեր անկախությունն ու ժողովրդավարությունը։ Վրաստանն ու Հայաստանը միասին կլինեն եվրոպական ընտանիքում։
Երկչուհին նշում է, որ ընտրությունների բարեհաջող ավարտին համերգով հանդես կգա Հայաստանում։ Այսքանն էի առանձնացրել անցնող շաբաթվա կարևոր իրադարձություններից, հաղորդումն SBS-ի հայկական ծառայության համար ամփոփեց Գիտ Այլբեկյանը։